Դպրոցների ու բուհերի վերաբացումը կորոնաթվերի ավելացմանը չպետք է նպաստի։ Եթե այնուամենայնիվ վերաբացման հետևանքով COVID-ի հաստատված դեպքերը կտրուկ աճեն, կրթական հաստատությունները կրկին կփակվեն։ 3-3-օյան Facebook-յան ուղիղ եթերում հայտարարեց կրթության նախարար Արայիկ Հարությունյանը։ Դա շատ մեծ խնդիր է ընդհանուր կրթական համակարգի համար, այդպես բացել, փակել, բացել, փակել, անցնել արկայի, հետո նորից հեռավարի եւ մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի դա թույլ չտանք եւ թույլ չենք տալու։ Այս սցենարից խուսափելու համար անհրաժեշտ է պահպանել կանոնները։ Եթե մենք կանոնները պահպանենք, ապա ա մեր երեխաները կստանան նորմալ կրթություն, մեր երեխաները չեն հիվանդանա, մեր երեխաները վիրուս չեն տարածի, հետեւաբար եւ մենք չենք ունենա թվերի աճ։ ԿԳՄՍ նախարարությունը COVID-ի պայմաններում դասի գնալու կանոնները հրապարակեց մի քանի օր առաջ։ Պարտադիր դիմակ կրելու պահանջից զատ կան նաև հեռավորության և երեխաների տեղաշարժի սահմանափակումներ։ Դպրոցները բացելիս մենք կիրառելու ենք այն կանոնները, որը նախապես պարտատուն է և առողջապահության նախարարությունը սահմանել է, այսինքն դրանից ավել ուրեմն գործընթաց մենք չենք անում։ Նախարարն ընդունում է երեխաների դիմակ կրելու վերաբերյալ անհանգստություններ կան, սակայն ըստ նրա առկա են նաև շահարկումներ։ Հարությունյանն ասաց, իրենք նկատի են առել այն հանգամանքը, որ երեխաները երկար ժամանակ դիմակ կրել չեն կարող։ Դասացուցակը այնպես են կազմել, որ երեխաները համատավար նախորդ ուսումնական տարվա, իհարկե չհաշված մարտ ամիսը, երբ դպրոցում դասեր չեն եղել, կարճ են մնալու, դպրոցում կարճ ժամանակով են մնալու։ Կրթության ոլորտը համակարգող նախարարությունը կարևորում է առողջապահության համաշխարհային կազմակերպության օրերս հրապարակած ուղեցույցը, որտեղ նշված է 12-ից բարձր տարիքի երեխաները պետք է կրեն դիմակներ, 6-ից 11 տարեկանների դեպքում անհրաժեշտ է հաշվի առնել որոշ գործոններ, այդ թվում համաճարակային վիճակը տվյալ տարածաշրջանում։ Հետևում ենք իրավիճակին, մենք ինքներս ուրեմն առաջարկներ ենք անում կանոնների ուժեղացման, թուլացման, փոփոխման հետ, եւ ծնողներին եւ ուսուցիչներին պետք է ասեմ, որ այդ լարված իրավիճակի թուլացմանը զուգահեռ թուլանալու նաեւ կանոնները։ Նախարարի գնահատման բազմաթիվ ծնողների կամահրական վերաբերմունքը հակահամաճարակային կանոններին նույնպես կարող է հանգեցնել թվերի աճին։ Արայիկ Հարությունյանը տարօրինակ է համարում այն քննարկումները, թե այս կանոններով երեխաներին փորձադաշտ են դարձնում։ Բոլոր երեխաներն են մեր հարազատների, մեր բարեկամների, մեր ընկերների, այս նախարարության աշխատողների բոլոր երեխաները դպրոցներում են եւ առնվազն չգիտեմ ինչ մտքի մարդ պետք է լինի, որ ասեմ, որ երեխաների վրա փորձեր եք անում։ Նախարարը ծնողներին խնդրեց բացատրել երեխաներին կանոնների պահպանման անհրաժեշտությունը, աշակերտներին դասի ուղարկելուց առաջ ջերմաչափել ու հետևել, որ դասընկերների իրերը իրենց երեխաների մոտ չհայտնվեն, ինչը նույնպես վարակի տարածման ռիսկ է։ Հարությունյանն անդրադարձավ նաև այն պնդումներին, թե հանրակրթության ոլորտում փոփոխություններ անելով իշխանությունները փորձում են ազգային արժեքները վերացնել։ Հարությունյանը պնդեց, գործող իշխանությունը Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ամենաազգայինն է, և հավելեց, հանրակրթության ոլորտում փոփոխությունների վերաբերյալ մի շարք շահարկումներ սուտ են ու կեղծիկ։ Ոնց արձագանքենք այն ակնհայտ ստի, որ ասում են, թե հայկական լեռնաշխարհ եզրույթը հանված է ընդհանրապես, և դրա փոխարեն թուրքական Անատոլիա տեղանունն է և եզրույթն է, ոնց արձագանքել այն ստին ու կեղծիքին, որ ասում են հայ գրականություն առարկայից հայ բառը հանել են, ոնց, երբ որ 7-ից 9-որ դասարաններում արդեն իսկ եղել է ընդհանուր գրականություն։